Հարգարժան փոխնախարար, ես այս հարցը ներկայացրեցի նաև հանձնաժողովի նիստին, այս խնդիրը, և հիմա ցանկանում եմ ավելի հրապարակային մթնոլորտում հնչեցնել հարցը։ Հարցը հետևյալն է։ Այն մենք այսօր էլ ունենք հանրային խորհուրդ, որը թող ներվի ասել, առանձնապես զբաղված չէ այն առաքելությամբ, ինչի համար ստեղծվել է, և ավելի շատ դիտորդական առաքելություն է իրականացնում բոլոր այն դեպքերում, երբ պետք է իր կարծիքը հայտնի որպես ժողովրդի կարծիք։ Բայց թողնենք դա մի կողմ, հիմա այս նախագծով, որը փաստորեն օրենքի մակարդակով է նախատեսվում կարգավորել հանրային խորհրդի գործունեությունը, այն կարող եք մատնանշել գետ 1 իրավադրույթ նախագծում, որը մեզ հույս տա կարծել, որ այլևս հանրային խորհրդը չի լինելու պարապների միություն և դիտորդի աչքերով չի դիտելու հանրային մեծ հնչեղություն ունեցող խնդիրների լուծման գործընթացին։ Կոնկրետ իրավադրույթ, նորից եմ կրկնում, որ հանրային խորհուրդը այսուհետ այդ իրավադրույթի առկայության պայմաններում չի կարող շեղվել իր հիմնական նպատակից և ստիպված պետք է լինի իրականացնել իր նպատակային նշանակության առաքելությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան, ճիշտ ասած, այստեղ չեմ պատրաստվում պաշտպանել հանրային խորհրդին, հա, իրենց պաշտպանը հանդիսանալ, ես կարծում եմ դրանք այդ կառույցը դրա անհրաժեշտություն չունի, բայց ես ձեզ հավաստիացնեմ, որ չգիտեմ դուք ինչի ձեզ մոտ այդպիսի տպավորություն, ինձ օրինակ հանրային խորհուրդը հանգիստ չի թողում, պարապ չի թողում։ Մենք այս վերջերս օրինակ բավականին խորը և ակտիվ համագործակցելով քննարկում ենք համատիրությունների հարցը, բազմաբնակարան շենքերի համատիրությունների հարցը, ինչպիսի մեխանիզմներ վերջի վերջով սահմանենք, որպիսի մի կողմից քաղաքացիները կատարեն իրենց վճարումները, սակայն վճարումները կատարեն հավաստիանալով, որ այն մարմինը, որը ստանում է այդ գումարը, կծախսի այդ գումարը հավուր պաշաճի և իրենց բնակարանային այդ կարիքները, ընդհանուր կարիքները կուղղական։ Եվ ես ասեմ, շատ ակտիվ քննարկումների մեջ ենք, մի քանի հարցերի շուրջ էլ արդեն ունենք ընդհանուր դիտողություն, և այդ հարցերը հանրային խորհրդի մոտ ծագել են հենց հանրության կողմից այդ առաջարկներ, մտահոգություններ ներկայացնելուց, այսինքն հանրային խորհուրդը աշխատում է, հիմա այդ աշխատանքը օրինակ մեխանիզմը ձևակերպված է օրենքի նախագծի 3-րդ հոդվածում, որով մենք ասում ենք, թե հանրային խորհուրդը օրինակ իր նախաձեռնությամբ ինչեր կարող է անել։ 3-րդ հոդվածի առաջին մասի 2-րդ կետ, այ ենթակետ, իրականացնում է համապատասխան, իրականացնում է հանրային լսումներ, քննարկումներ, հասարակական հետաքրքրություն ներկայացնող, ինչպես նաև հասարակական կյանքի կարևորագույն ոլորտներին առնչվող հարցերի վերաբերյալ քննարկումներ, իրականացնում է ուսումնասիրություններ իրավական ակտերի վերաբերյալ գործող։ Պարոն Հարությունյանի առաջարկությամբ մենք փոփոխեցինք և արդեն իրավասություն տվեցինք սեփական նախաձեռնությամբ հանրային խորհրդին իրականացնել ուսումնասիրություններ և հետազոտություններ իրավական ակտերի նախագծերի վերաբերյալ։ Այսինքն, շնորհակալություն, ժամանակին չէին հետևում։ Արձագանքի համար պարոն Պետրոսյան, ուղղակի հուշում էի պարոն Հովանեսյան, որ մոտենում է ավարտին, ոչ թե ավարտվել է։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, նախ ձեզ հանգիստ չտալը դա բավարար չէ պնդելու, որ հանրային խորհուրդը գտնվում է իր դիրքի վրա։ Երկրորդ, ես նկատի չունեմ, ինչ իրավունքներ ունի հանրային խորհուրդը ըստ նախագծի, ես դա կարդացել եմ, ես ասեմ, ինչ լծակ կա, որ հանրային խորհուրդը ստիպված նշանակալի մասնակցություն է ունենալու հանրության հետաքրող կարևոր խնդիրների լուծման գործում, ինչ լծակ կա, թե չէ գիտեմ, որ ունի իր նախաձեռնության միջոցառումներ, լսումներ և այլն կազմակերպելու իրավունք, բայց ինչ լծակ կա, որ նա ստիպած պետք է օգտվի, մենք ասում ենք համատիրությունների, բայց մեր երկրի հիմնական հարցը համատիրությունները չեն, դրանք էլ են կարևոր, բայց դա չի հիմնական, մենք գիտենք բազմաթիվ կարևոր հասարակական ակտիվ միջոցառումներին հանրային խորհուրդը պարտիզանի լրրությամբ է հանդես եկել, այս սրա մասին է խոսքը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան, ես համատիրությունները ուղղակի մեկ օրինակ էի բերում, ես կարծում եմ, որ այս մարմինը այն մարմինը չի, որ հարկադրաբար ստիպված ինչ-որ բաներ պետք է անի, առավել ևս, որ մենք հենց նախագծի առաջին հոդվածի 2-րդ մասում ասում ենք, որ այս մարմինը գործում է կամավորության սկզբունքի վրա, և հենց այդ կամավորությունն է, որ բերելու է իր այդ մարմնի գործունեության արդյունավետությանը, այն մարդիկ, այն հեղինակավոր մարդիկ, որոնք հավաքվելու են և այս մարմնին անդամակցելու են մարմնին, իրենք պետք է շահագրգռված լինեն այս կամ հարցին լուծում տալ, այս կամ հարցը հետաքրքրվել, փորձել կոնսենսուսի բերել
տարբեր կողմերին այս կաման հարցի շուրջ։ Այստեղ ստիպված, եթե մենք ինչ-որ լծակ ենք դնում, ոչ մի բան չենք ունենալու։ Սա խորհրդակցական մարմին է։ Թողեք իրենք իրենց կամքով աշխատեն։ Մենք էլ տեսնենք ինչպես են աշխատում։ Շնորհակալություն։